2018 թվականին Հայաստանում կայանալու են 3 խոշոր իրադարձություններ՝ Հայաստանի Հանրապետության և Մայիսային Հերոսամարտերի 100-ամյակը, Երևանի հիմնադրման 2800-ամյակի միջոցառումները, ինչպես նաև հոկտեմբեր ամսին Ֆրանկոֆոնիայի Երևանում կայանալիք գագաթնաժողովը։ Կազմակերպչական աշխատանքները արդեն ընթացքի մեջ են, հաշվի առնելով թիվս այլ հանգամանքների այս կապակցությամբ ակնկալում են նաև զբոսաշրջային այցեր, հանձնարարում եմ տարածքային կառավարման և զարգացման նախարարին, տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարներին, քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահին, զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահին, Հայաստանի Հանրապետության մարզպետներին, ինչպես նաև առաջարկում եմ Երևանի քաղաքապետին և Գյումրու քաղաքապետին։ 2 ամսյա ժամկետում համատեղ միջոցներ ձեռնարկել ուղղված Երևան քաղաքի, ինչպես նաև Գյումրու, Վանաձորի, Հայաստանի Հանրապետության այլ մարզկենտրոն քաղաքների մուտքի և ելքի ճանապարհների, ճարտարապետական լուծումների կանոնակարգմանը և միջավայրի բարեկարգմանը, առանձնակի կարևորելով Զվարթնոց օդանավականից դեպի Երևան տանող և Շիրակ օդանավականից դեպի Գյումրի տանող ճանապարհների հատվածները և արդյունքները ներկայացնել կառավարության աշխատակազմը։